Միասնական հայրենիք կուսակցության նախագահ Սամվել Բաբայանն այսօր անդրադարձել է 2 օր առաջ Արցախի վերածննդի հրապարակում հանրահավաք անցկացնելու գաղափարին։ Արցախի անվտանգության խորհրդի նախկին քարտուղարը նշել է, որ հանրահավաքը անցել է լարված մթնոլորտում։ Հանրահավաքի օրը իշխանությունը ուժեր էր կուտակել գրեթե ամեն տեղ՝ տանիքներում, դիպուկահարներ էին, փողոցներում ջրցան մեքենաներ, հսկվում էին նաև նկուղներից, սենյակներից, ուժային բախումն աններելի կլիներ։ Ես հասկանալով, թե ինչ իրավիճակ է, առաջարկեցի 10 օրով թայմ-աութ վերցնել, որպեսզի հասկանանք, թե իրականում ինչ քայլեր պետք է ձեռնարկենք։ 3 առաջին բանակցություններ այն քաղաքական կոնսուլտացիան, որի մասին խոսում ենք։ Այդ կոնսուլտացիայի ժամանակ առաջարկել են մի կառույց ստեղծել, որը կկոորդինացնի ամբողջ աշխատանքները։ Ես դեմ չեմ, քանի որ ինչպես ասել եմ, իմ պայքարը պաշտոնի համար չէ, եթե այդ ստեղծվելիք կառույցը կունենա հնարավորություններ, լիազորություններ ու այնքան պատասխանատվություն, որը իրավիճակը կշտկի, ասել է Սամվել Բաբայանը մեդիա հաբի հետ զրույցում։